ამ ზელჟორტო ეს მე ხაღალოინ ბრავალ სტარს ჰიმატენანკ მეკს და გუჟერენკ ჯიშნასოცესა ეს ართენ მოდელი ხახ ესა ეს ეს რამ ვორ სპანენკ ნეს ლავ ბონკამენკ ჟოხ სპანეცინკ დრანელ სპან ზგუშენ ხახონ Vay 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 vay. Շատ վախենալու էր։ Ահա, շոխ։ Իա, ինի 10 ադամանդունի, բարի ասեմ։ Vay vay vay. Վայ շող, այդ մեկը վատեր, վատեր։ Ահան, ահան։ Դարի ասեմ, ձերցս չեք բախնի։ Վախ։ Կրեցինք։ Տանց։ Շող կրեցինք։ Տենանք ինչքան է տալի մեզ։ Այո, թոզը բան բացի։ Դա կում կանանք ժղասնք սրում։ Բոկո։ Ինչքան է, օօ։ Մնացել է զյաշիկով սրան ենք բացում ժող։ Մա տես յաշիկից կա։ Всё. Հիմա տենենք, հիմա ոնց խաղանք։ Ճիշտն ասած, ես առաջ անգամ եմ խաղացել, ես խաղում։ Շատ է դուրս եկել, սկսեցի շատ խաղալ։ Երկուս Դա դրա մոտի ադամանդներն են։ Ահա։ Վախ ժողջը, ահա։ Մերուն գերը խփեց։ Ապե ձկի։ Ձկի, ձկի։ Ալա վերկու, 1-0։ Վսյո։ Հալա, հալա, հալա։ Դեկի կասում։ Կրինք, ընկերոջս օգնությամ կրեցի։ Մորից։ Ավի խոսքով։ Ինչ որ տենց անհասկանալի աունդով մարդ։ Մեզ շատ օգնեց։ Ահա։ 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 Չի վերան Ես խի ասենց նշան նրտալ չգիտեմ, բայց դեմ էլ մոտ ամեն չէ նորմալ է։ Ես չգիտես ինչի ես ես մարդուն միշտ չեմ սիրե։ Տապոր մարդ է։ Ես իմ հետի խաղացողը։ Սկինը նենց կացինա չի լնում դրանով խաղալ։ Մի անգամ խաղացի։ Ահա, Ժորժ ջան, ստեղով չի լինում մասնալ, չէ։ Ժորժ ընդեղեն ինչ էր կատարվում։ Ուխ։
Կրեցի։ Դզեց։ Սեպ կան։ Լավ դե ժող ջան։ Այսօր էսքանով ավարտում ենք մեր սերիան, լայքեր ենք դնում, պակա։